Dann macht es auch wie alle Kurse, Rotjan. Er ist auch auch mein Eintrag, wo ich da Rotjan, du kehrst, dass er kurz geht zum Xon. Hier ist eine Karte, bei Schöne Karo, Rotjan, für das Frieden, aber das geht zum Xon. Kalt war nicht auf. Dann melde ich das Wort, dass ich in den Gotteln bin, für Rotjan, nicht am Eintrag, wo ich hin. Knecht. Բայց գոյատովներ հաջողանում են միտ ուղիս գոյատովներ սկսեմ, նաստատ կեսիս չի լինի, նա ժողոջան էկ էկ հիմա ես ենց հաբանը պատրասվում եք ոտոն սարքեր, են ենց գիտեմ ինչը խավ, ու վիդյոս հանճատվավ. Նավ լեկ է ժողոջան, ես տղամ է տարասքի, բան մտածել, ես տեղել հենց իմ տունը սարքեմ. Ես կանդեմ, կարող եմ շատ մտնելու պայման գարի։ Իսենց։ Ես մի ամի տեղով չնայաս պետք է ստեղ այդ բլոկը չլինի։ Տապոր ունենք, մեր այդ եթե մենք մեր տապորով է գալենք։ Ոսկի ունենք, մենք ունենք։ Ոսկին ապսոսով վրեմ բանը զաչ հարավ կցած։ Ոսում հետո կնենք, մենք կտայինք, աստրոտո երեկ, մոլոտո, մենք կոյվա, ոկի ջողջոն ես մի սուտենք, Հաղորդյան ստեղենց բլոգներից ենք, անում 64-ատ դաժ ավորի շատ տակիք, 1, 2, 3, 4, 5, սուրող է սուտասնենց, լավ, 1, 2, 3, 4, 6 տեղ, երեկ չորս, ինձ ենք շարում, ու դնում, երեկ չորս, սյու ժորջան ստեղ է արինք, իսկ իմա սենց ենք անում, սենց, Հաշ ժողորդյան մենք եսի տունք սարքենք, հետա ավելի մեր տունք սյուն ասենք, իսկ մի անգամ ես չեմ գնում ժողորդյան շախտը, ոտև կարող է մեր վերշերը շատ շատ լնի ու դժվարության տեղափոխենք, դրա համար ես մի անգամ ես տուն եմ սարքում, սպասեք ժող լմյատ մեր վերստակը վեցնենք ու վերենք դնենք ստեղ ու կնենք. Արդ բուրդ հես տվել եմ այն անասունին։ Վայ, դա ժող լայկիք նա մեր ընդեղից բուրդ գողանամ։ Իշտ գողանալ ուշը տարվերինակը, բայց դեմ։ Ինչ առաս մենք է պետք ունենանք։ Կարող ժողարով գնանք կնենք։ Ես է գրիպեր նկալում ես իստեղ մերցնի ստանի էլի, այս իշ մետ կրավատն է թոյի տեղին ընտնի, կոնը ստեղ կնենք, ընտամենք ամեն ինչ, կդասա որենք, Սյուժը ոչ են շաղորմ ուսենք, Սյուժը ոչ են ասիստենք, ես էլ, ասենց չի ուտայց, չինք ուգը գորդում, ումոջ ուան,
Schlauer als die Wolke Tank. Ziemlich schade, ne? Bauchschütte. Da lege ich schon den Tank aus, ich gehe jetzt den Stair. Mhm. Ich sehe, es sieht. Ich glaube, der Tank für der Klimamar. Ich sehe, los, ich hatte schon den Gang, sein Sarsch Neuwink. Ich hole den Sarsch Neuwink jetzt. Da klar ist der eckige Sarschering. Սյո շողորջան մենում ամեր տանգրիշը, այդ էլ իմ համար շատ հեշտ է։ Հիմա սենց մենք մենում սարկում, դնում ստեղ, ստացում ենք մեր բաները, իսի չի համարում տնում։ Կիժողները կիրես ուտալիքներ հանենք, ստեղ կլինի մեր ուտելիքները, այս հետո կսանենք, լիկ ուտելու ենք էլի։ Սյո, այգեր շողջան հիմա ես տեղին դիտով սարքեմ, ովեսին շաղար, նայիմ, արև ստեղ հետացքի բանիս կարող, ես առանցին դարձի ժենյայի եմ, ասում լավ զադնյաների առանց կասնեմ, ես Minecraft-ը ենց դրականի սպանեմ, սյո ես ջորդեն, ես Minecraft-ը կբրծնեմ, եկ, սյո, ես իր սենց, եկ ես իր սենց, ես սենց, Ասսենց, իսյու ժողջըն կրիշ է աղավ մեր, բայց մեզի պետելի պետ։ Ահա պետ։ Լավ լիս։ Մայ գարդ հենք։ Ոչ ինչը։ Ասսենց, մենք սխողում ենք շատում, իսի իստեղ դնենք։ Սյո ժողորդեն ես ենց, ժողորդեց տոպտամ ես ալիք միասնեք։ Նրդուն ես է խաշվեցին իշկան բլոկը պետք ու աջիշտ իշկան պայտա պետք ու ես արդեն ես պայտերը կշարեմ նատակին։ Ես ճիշտ եմ ասել ես տեղ 38 պայտա պետք։ Ես կրավատը ճարտեն գոտը խանգարում է։ Բլոկ շարենք, ստեղ կրավատ ուտնենք, հելը որ դա ժող ասա մեզի ժողջ են հողել ապետ կալու, որը չէ, 32 ատ էր պետ, որը սնույց ենց բան ընգավ, զզեց կաճասնենք էլի, ընգիք ես ստեղ հելոր տանգենք, Հորդում պրինցիպի կարել է հիմա այդ ընկել, որո լեգյուկ եսի հանենք, ստեղ ժողորդյան գիտեմ ինչ ալնելու, ստեղ մեր վերմանը ալնելու, ստեղ գոմը, ընդեղ է տարբեր բանց, ընդեղ է ժիտելների համար տեղմ սարքելու, որ ժիտելների գան Հուզիտներ գան ընտղ մտնեն, ես պագեմ, ենք չկաղ են հելնեն, ու ես իրանց է տարգով լիանը, ոյնակ ես վերմարին տան եմ ընդեղ, ինք չի կարում հելնի, ես էլ իրայդ արդեն տարգով լիկան եմ։ Ես էլ լավ ժիտեր շորել ա մեզի տալի, տարբեր գույների շորին ենց է բույն ես դնում վրեն բարկուրսյով իշտ ասեմ բարկուրս ես կանի լավ չեմ, բայց սնեկը թետելոտ բարկուրս էր համար արիմ սաղա չի ման այնց ասեք էլի, որ ես բաղոլի կորիս մի չոտ նումբ եմ էտի հեշտ է էտի ուրիշն Բայց դեր ժողոջը նուզում եք են պարկուրը համեն շարնակվի, դուք իմ ալիքում կարող է տենակ,
Ես ուզում եմ այդ բարքը շառնակվի, անպայման հավաքում ենք մոտ 30 լայք։ Կարեկանում հավաքում ենք ին վիդեոյի տակ 9 լայք, որպեսզի դուրս գա հաջորդ սերիան։ Դրա ժողովրդան մեկ է տա ժողովրդան, շատ եմ խնդրում, հելնենք 15 15-ին, եթե 15-ին, ուզում եմ մի քիչ հեռնենք։ Եթե 15-ին, ուրեմն եկեք հեռնենք 20 բաժանորդ, ես ժողովրդին 30 բաժանորդից ցույց կտամ ոնց քաշել այն օնլայն գտան, նաև դրա վիդեոները կային ժամանակ, երբ որ հավաքեք վիդեոս տակ 10 լայք։ Նա ժողովրդին հավաքեք ու ես կցեմ այդ վիդեոները, կտայի ժողովրդին, մենք ժողովրդին լավ չեմ ասի, ինչ ենք անելու, ես արդեն մտածել եմ, բայց այդ կանեմ ձեր հետ։ Դա ժող եկեք այս քանով հաղորդենք մեր սուլա վիդյոն, լայքերի ու բաժանտագրվության մասին չմոռանաք, ձեր հետ է ես Խաղեր TV-ալիքը, ձեզ ցույց բոլորին։